Երկու արձանագրում անեմ, ձեր համաձայն եմ, երկու արձանագրում։ Դե Հայաստան-Թուրքիա սահմանը պայմանականորեն է փակ։ Այսինքն ուղիղ ինքը որպես այդպեսին փակ է, բայց այսպես ասած Վրաստանի միջոցով մեր եւ ապրանքները ներմուծվում եւ դուրս գալիս ընդ որում, եկեք ասենք ֆիզիկապես է փակ։ Ֆիզիկապես ինքը փակ է, այո, այո, բայց մյուս պատուհանով ինքը շատ ակտիվ կա։ Սա մեր իրականության մի մասն է, այսինքն դե սա նաեւ այն կոնտեքստում եմ ասում, որ մեզ համար ֆիզիկական բացումը շոկային չեմ կարծում որ լինի, որովհետև այն ինչ որ պետք էր Հայաստանին Թուրքիայից եւ ինչ որ պետք էր Թուրքիային Հայաստանից, այդ ամեն ինչը այսպես թե այնպես մի փոքր ավելի երկար եւ մի փոքր ավելի թանկ, մի փոքր ավելի դժվար բնականաբար այդ շրջանառությունը եղել է։ Մյուսը մի բան ուղղակի կասեմ, որ վերջերս մեր առաջին բեռնատարը Չինաստանից եկավ Հայաստան եւ 20 օր է տևել այդ ճանապարհը, այսպես ասած մետաքսի ճանապարհով առաջին մեքենան այդ որ եկավ, մենք ոչ որպես կանոն չենք ունեցել այդ ճանապարհով, մեքենաներ չեն եկել եւ 35 օր, չգիտեմ 40 օր Բանդարաբասով, Ռուսաստանով, տարբեր ինչ որ եղանակներով ուղիղ ցամաք եկել է բեռնատարը 20 օրում եւ կարծում եւ սա էլի այն միֆերի կոտրումն է, որ հնարավոր չի, չկա, այդպիսի բան չկա, այսինքն նա ով որ ուզում է գտնել նոր ճանապարհներ, ինքը կարող է գտնել եւ պետությունը այդ բոլոր այդ տնտեսվարողների կողքին կանգնած է եւ հնարավորինս աջակցի։ Ցարի պարոն Եղանյան, եթե կարելի է ԱՀԿ-ի մասով առևտրի համաշխարհային կադուկացիք, որ մենք պետք է աշխատենք, որ մստան այնուամենայնիվ այդ հնարավորությունը խոսելու մոտակա ծովերի նավահանգիստներից, ենթադրում եմ ինչև հիմա ենք ասել, այնպես չի, որ չենք ասել, դրա հավանականությունը ինչքան է գնահատում, իմ տպավորությամբ տոնց մոտալնելու զրոյին, որտեղ եթե ինչև հիմա այլ հանգամանքների ձեռնելով, օրինակ նույն Թուրքիան իր սահմանն է փակ պահում, ոնց է ինքը մեզ բան տալու, նավահանգիստ տալու, իր նավահանգիստներից, օրինակ Միջերկրածովյան կամ Սևծովյան, հլը Վրաստանի դեպքում մի քիչ ուրիշ է, երկկողմ հարաբերությունը կա, ու ես վստահ եմ գրեթե, որ երկկողմով ավելի շատ բանի կարելի է հասնել, քան թե միջազգային այդպես չակերտավոր ճնշում գործադրելով։ Շնորհակալ եմ, տեսեք, մենք ունենք օրինակներ, երբ որ միջազգային բանակցություններում մենք կարողացել ենք ինչ-որ համաձայնություններ տալ եւ դրա դիմաց ստանալ եւ այն նրա համար, որ մենք դրա դիմաց ստանանք ինչ-որ բաներ։ Ես կարծում եմ, որ մեր խոսակցությունը ԱՀԿ-ի, եվրոպական մեր գործընկերների հետ պետք է լինի այն ուղղությամբ, որ ինչ-որ բաներ, այսինքն իրենք ունեն իմ կարծիքով այդ հնարավորությունները եւ երբեմն նաեւ այդ երկրները տեղի են տալիս այդ իրենց մասով բանակցություններում, մենք ուղղակի պետք է մեր դիվանագիտությունը, մեր տնտեսական դիվանագիտությունը ուժեղացնենք։ Ես հասկանում եմ, որ նաեւ մեր դիվանագիտության համար էլ է շոկային, որովհետեւ իրենք ունեցել են առաջին առաջնահերթություն, երկրորդ առաջնահերթություն, երրորդ առաջնահերթություն, չորրորդ առաջնահերթություն, հինգերորդ, վեցերորդ եւ յոթերորդ, եւ միանգամից յոթերորդը դարձել է առաջինը, ենթադրենք։ Եվ այդ մարդկանց կրթությունը, կյանքի փորձը, հավատամքը եւ այլն փորձության է ենթարկվում։ Այսինքն իրենք 7 կետ պիտի խոսեին, 7-րդ կետը իրենց թղթերում խոսելու դարձել է առաջին կետը։ Եվ սա մի բան է, որին մենք երկար ժամանակ ուշադրություն չենք դարձրել, բայց կարող է Հայաստան-Թուրքիա հարաբերություններում ամենակարևոր հարցը այդ հարցը պետք է լիներ, ոչ թե օրինակ այլ հարցեր։